Դավիթ Ղամբարյանը գրում է. Թշնամու վերջին հարցակում Արցախի պաշտպանական բանակի դիրքերի վրա ուղիղ կապ ունի միջազգային դատարանում սկիզբ առած Հայաստան-Ադրբեջանի դեմ գործի քննության հետ։ Նրանք դրանով ուզում են Հայաստանին ասել, որ իրենք կան, ու եթե Հայաստանը շարունակի միջազգային այցաներում պայքարել արդարության համար, պատասխանը շատ կոշտ կլինի։ Իսկ ռուսները, որոնք իրենց պաշտպանության տակ են վերցրել Արցախի ու Արցախցու անվտանգությունը, լռում են։ Նույնիսկ ոչ մի թթու խոսք չեն ասում իրենց եղբայրների հասցեին։ Կարծում եմ, Հայաստանի ներկայացուցիչները միջազգային դատարանում պետք է արտահերտ քննարկման առարկա դարձնեն թշնամու այս ոտնձգությունը, որը ևս մի անգամ ապացուցում է, որ Արցախցու կյանքը վտանգված է և Արցախը չի կարող գոյատևել Ադրբեջանի կազմում։ Դավիթ Ղամբարյան։ Իրանական բանակի զորավարժությունները խափանեցին Ադրբեջանի և Թուրքիայի ծրագրերը։ Հայաստանի, Ադրբեջանի և Թուրքիայի սահմանների մոտ իրանական լայնածավալ զորավարժությունները խափանեցին Անկարայի և Բաքվի հարձակողական ծրագրերը Հայաստանում, Սյունիքի մարզի վրա։ Այս մասին հաղորդում է Ավիապրոն։ Ըստ իրանական կողմի Ադրբեջանը Թուրքիան փորձել են իրեն զորքերը մցնել Հայաստանի տարածք, սակայն այն բանից հետո, երբ Իրանը այս տարածաշրջանում տեղակայեց զորքերը, Անկարայի և Բաքվի ծրագրերը խափանվեցին։ Իրանը տեղեկություններ ունի, որ Բաքուն և Անկարան մտադիր էին հարձակվել Սյունիքի վրա և դադարեցնեին մեր ցամաքային կապը Կովկասի հետ։ Այս տեղեկատվության հիման վրա Իրանը մոբիլիզացրեց իր ուժերը և տեղակայեց սահմանին, ինչի պատճառով Թուրքիայի և Ադրբեջանի ծրագրերը տապալվեցին։ Այս մասին ասել է իրանցի վերլուծաբան Սալար Սեյֆը։ Ըստ ամենայնի, հենց Թեհրանի նման գործողություններով է կապված Թուրքիայի և Ադրբեջանի դժգոհությունները։ Նյութի աղբյուր Սլիմ ԱՄ։ Ալիևը մատնում է իրեն և շատերին Հայաստանում։ Հոկտեմբերի 14-ի գիշերը Արցախում արձանագրվել է նոյեմբերի 9-ից հետո հրադադարի խախտման թերևս ամենածավալուն դեպքը, երբ ադրբեջանական զինուժը թիրախավորել է Մարտունու շրջանի Նորշեն գյուղի մոտ Արցախի պաշտպանության բանակի հենակետը, ինչի հետևանքով կա 6 վիրավոր։ Բարեբախտաբար հայկական կողմը չունի զոհ, վիրավորներից երկուսի վիճակը գնահատվել է ծանր, սակայն ինչպես հայտնել Արցախի պետնախարար Արտակ Բեգլարյանը, վիրահատությունը անցել է հաջող և նրանց կյանքին չի սպառնում վտանգ։ Ադրբեջանի զինուժը միաժամանակ արակոսներ է արձակել շփման գծի այլողություններով։ Բնականաբար առաջինը, որը փորձում են հասկանալ բոլորը, թե ինչու է Ադրբեջանը գնացել այդ քայլին։ Հնարավոր է իհարկե դիտարկել ամենատարբեր պատճառներ և վարկածներ, թե որն է այդ ամենից ստույգ, բարդ է ասել, սակայն մի բան թերևս հստակ է, որ Բաքուն դժգոհ է ընդհանուր իրադրությունից, որ առկա է Արցախյան հարցի շուրջ։ Անկասկած է, որ մի կողմից ստիպված լինելով համակերպել Մինսկի խմբի համանախագահության աշխատանքի ակտիվացման հետ, մյուս կողմից Ադրբեջանը ձգտելու է անել առավելագույնը, այստեղ իրավիճակի կայուն զարգացում թույլ չտալու համար։ Այս մասին առիթ եմ ունեցել գրելու և խոսելու դերևս ամիսներ առաջ, նկատելով, որ ակնհայտորեն ծավալվում է ԱՄՆ Ֆրանսիա-Ռուսաստան որոշակի քննարկում, որը միտված է Մինսկի խմբի ակտիվացմանը։ Ժամանակի ընթացքում նկատելի դարձավ այդ դիրույթում փոխհամաձայնության հեռանկարը, իսկ Նյու Յորքում ՄԱԿ-ի գագաթնաժողովի շրջանակում տեղ ունեցած հանդիպումները խոսեցին գործնականացման մասին։ Անշուշտ պետք չէ ունենալ միատարության պատրանք, անկասկած է, որ համանախագահ երկրները ունեն բազմաթիվ մարտավարական և ռազմավարական տարամետ դիրքորոշումներ, սակայն դրանով հանդերձ նկատելի է, որ ծավալվում է ընդհանուր քննարկում և այն ստանում է առարկայական տեսք, ինչը մտահոգում է Բաքվին, իսկ ռազմական շանտաժը այն գործիքն է, որ Ադրբեջանը կերարել է գործնականում միշտ Իլհամ Ալիևի իշխանության գալուց կամ ավելի շուտ նավթագազային միլիարդների համը զգալուց հետո։ Միաժամանակ Արցախում հրադադարի մասշտաբային խախտումը տեղի ունենում Ռուսաստանում Պուտին-Փաշինյան հանդիպումից հետո, որն աչքի ընկել նախ այսպես ասած բավականին անձնական ձևաչափով, դրանով թերևս ընդգծելով գործընկերային բովանդակության հանգամանքը, և հետո աչքի ընկել քննարկումների վերաբերյալ ըստ էության խիստ սուղ տեղեկատվությամբ, անգամ արտահոսքերի մակարդակում։ Այն աստիճան, որ Ադրբեջանը ստիպված էր ռուսական դաշտում իր գրպանի փորձագետի միջոցով տեղեկություն տարածել, թե իբր Պուտինը համոզել է Փաշինյանին համաձայնել միջանցքին։ Իրականում Ալիևը բավականին դժգոհ է Պուտին-Փաշինյան հանդիպման արդյունքից,
կամ իր համար դրա բացակայությունից։ Այդ դժգոհության մասին կարծիք էի հայտնել դեռևս նախորեին, եւ Արցախում հաջորդած հրադադարի խախտումը վերահաստատում է այդ դժգոհությունը։ Միևնույն ժամանակ անկասկած է, որ Ադրբեջանը ունի նաեւ ընդհանուր ռազմավարություն, հրադադարի խախտումներով ազդել Արցախի բնակչության հոգեբանական վիճակի վրա, խթանել արտագաղթի մեծ հոսք եւ Արցախի հայաթափման այդ գործընթացն էլ դնել ռուս խաղապահների հարցը հետագայում դնելու մտադրության հիմքում։ Իրավիճակը մեծ հաշվով բավականին բազմազան եւ նուրբ շերտ ունի, որոնք ենթակա են առանձին մանրակրկիտ դիտարկումների։ Ընդհանուր առմամբ, սակայն, հարկ է հանգել թերևս մի եզրակացության. հայկական կողմը չունի այլ ընտրանք, քան ապահովել հնարավորինս կայուն միջավայր եւ դրա շնորհիվ հնարավորինս արագ վերականգնել իր պաշտպանական կարողությունները եւ դիվանագիտական ճկունության հիմքերը։ Պետք չէ ունենալ պատրանք, որ հայկական անվտանգության հարցերը լուծել են որևէ խաղապա կոնտինգենտով, սակայն ներկայումս խաղապա կոնտինգենտի հանգամանքը պետք է օգտագործել առավելագույնս ներքին կարողությունների վերականգնման համար։ Միաժամանակ ներքին իրողությունների առումով չափազանց տխուր եւ միաժամանակ խիստ մտահոգիչ է այն, ինչը ակնառու է դառնում այսպիսի իրավիճակներում։ Հայաստանի տեղեկատվական եւ քաղաքական տիրույթում առկային բավականին նկատելի խմբեր եւ շերտեր, որոնք պատրաստ են Հայաստանի ներքին կյանքում իրենց խմբային անձնական նկատառումներից ելնելով կապիտալիզացնել Ադրբեջանի գործողությունները։ Մեղմ ասած տխուր եւ մտահոգիչ էր արձանագրել, թե Հայաստանում որքան մարդիկ եւ շրջանակներ են գիտակցաբար թե ենթագիտակցաբար սպասում Արցախի ստագնապալի եւ ողբերգական տեղեկությունների, դրանք Հայաստանում անձնական նպատակներից առայցնելու անթաքույց մղումով։ Սա իհարկե ոչ միայն բարոյական, այլև ազգային անվտանգության խնդիր է։ Նյութի աղբյուր, առաջին AM։Քոչարյանն ու իր գլխավորած ուժը սպառնալիք են Հայաստանի ինքնիշխանությանը։ Ռոբերտ Քոչարյանը 5-րդ Շարասյան կարկառուն առաջնորդն է։ Նրա քաղաքական գործունեությունը մեծամասամբ պայմանավորված է դրանով, որը ենթադրում է իշխանությունը վերցնելու եւ ռևանշի օրակարգ։ Իսկ մյուս մասը իր անձի եւ սեփականության պաշտպանությունն է արդարադատությունից։ Այդ նպատակներին հասնելու համար նա կիրառում է զանազան մեթոդներ։ Այդ մեթոդներից մեկն էլ դավադրությունների տեսություններ քարոզելն է։ Դրանում նա ոչ առաջինն է, ոչ էլ վերջինը։ Ընդհանրապես, դավադրապաշտությունը նորություն չէ քաղաքականության մեջ, բայց այն որպես կանոն անցյալում բնորոշ է եղել լուսանցքային, փոքրատիվ քաղաքական ուժերին ու խմբերին։ Ցավոք սրտի, վերջին ժամանակաշրջանում դավադրապաշտությունը լուսանցքից ներխուժել է քաղաքական դաշտի կենտրոն։ Դա հատուկ չէ միայն Հայաստանին, այլ ունի համաշխարհային բնույթ։ Մի բան, որը չափազանց մտահոգիչ է եւ արդեն իսկ խիստ վտանգավոր դրսևորումներ է ունենում։ Քոչարյանը ընտրություններում ձախողվելուց հետո փորձում է դավադրապաշտ ամբոխներին հավաքել իր ազդեցության տակ եւ օգտագործել իր քաղաքական նպատակների համար։ Հայաստանում նրա առաջ քաշած դավադրություններին հավատացողներ կան, եւ այդ թույնը մարդկանց մտքերում հետևողականորեն տարածելու պարագայում մեզ մոտ նույնպես կարող են լինել վտանգավոր դրսևորումներ։ Քոչարյանն ու իր գլխավորած ուժը սպառնալիք են ոչ միայն ժողովրդավարական կարգին, այլ Հայաստանի ինքնիշխանությանը։ Վահան Մելիքյան։